Երևանից մոտ 40 կիլոմետր հեռավորության վրա, ծովի մակերևույթից 2528 մետր բարձրության վրա գտնվող պատմական Հատիս լեռան գագաթին է տեղադրվելու Հիսուս Քրիստոսի հուշարձանը։ Ահա այս քարքարոտ և դժվարանցանելի ճանապարհը տանում է հենց այդ տեղ։ Մոտ մեկ շաբաթ առաջ մեկնարկել են լեռան գագաթ տանող ճանապարհաշինության, ջրային ու էլեկտրամատակարարման և մյուս անհրաժեշտ բոլոր ենթակառուցվածքների, իսկ այսօրվանից էլ հուշարձանի տեղադրման շինարարական աշխատանքները։ Տարածքում կառուցվելու է մի ամբողջ համալիր հանգստյան գոտիներով և այցելուների հետաքրքիր ու հաճելի ժամանցը ապահովող վայրերով։ Նախնական սա 7 օրվա աշխատանք է, որը սա հիմնական անում ենք շինարարության համար, արտեսնելու, հետո ասֆալտապատվի և մյուս կողմից էլ լինելու է ճոպանուղին, որը նաև նույնպես քարտեզները կատարում են մոտավորապես 5 կիլոմետր երկարությամբ։ Այնպիսի տեղ ենք ընտրել, ես ազդեմ, որ պետք է լինի առաջինը, կար տարբեր տեղեր, կար Խորվիրաբի մասով, կար Սևանի թերակղզում, կար Ծաղկաձորում, բայց տեսնելով, որ այսօր ամբողջ Հայաստանին, Հայաստանը երևում է այստեղից, դուք տեսակ դիրքը, տեղը և Երևանը, և ասենք թե Մասիվ, Զեյթուն, Քանաքեռ, Մասիսը, Արագածը, ամեն ինչ երևում է, դրա համար ասենք թե ամենաճիշտը, որ բոլոր տեղերից պապան լինի մեր երկրին, մեր ժողովրդին։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամը ապրիլի 28-ից մինչև մայիսի 5-ը հայտարարել էր քվեարկություն, հանրությանը ներկայացնելով Հիսուս Քրիստոսի հուշարձանի 12 նմուշ։ Մրցութային հանձնաժողովի և քվեարկության համադրմամբ ներկայացված տարբերակներից ամենաշատ ձայն հավաքել է թիվ 8-ը։ Ահա այս մակետի վրա պատկերված տարբերակը։ Մենք առաջի քրիստոնե ազնենք, որ պետական օրենքն ենք։ Ո՞վ է այդ մասում աշխարհում խոսում, ներկայացնում, որ մենք առաջի քրիստոնե ազնենք, պետական օրենք, որ մենք պետք է կարողանանք աշխարհին ներկայացնել։ Հուշարձանի բարձրությունը լինելու է 33 մետր, իսկ պատվանդանի հետ այն կունենա ավելի քան 70 մետր բարձրություն։ Քանդակի տեղադրման գաղափարը Գագիկ Ծառուկյանինն է։ Ասում է, նման նախաձեռնությունն իրականություն դարձնելը եղել է իր ամենակարևոր նպատակներից մեկը, որը նպաստելու է նաև զբոսաշրջության զարգացմանը։ Հուշարձանի տեղադրման աշխատանքների ազդարարմանը ներկա էր նաև էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը։ Վերջի կառավարության նիստի ժամանակ վարչապետը անդրադարձավ այս նախագծին, իրոք շրընդալից և մեծ մասշտաբի, գուցե ամենամեծ մասշտաբի զբոսաշրջային նախագիծն է Հայաստանում, և բնականաբար մենք ինչպես այլ ներդրումների պարագայում այս դեպքում էլ պատրաստ ենք հնարավորինս ամեն ինչ անել, որպեսզի նախագիծը ինչքանավորը արագ և առանց խոչընդոտների իրականություն դառնա։ Տարածքում շրջայցից հետո ՄԱԿ-ի զբոսաշրջության համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղար Զուրաբ Պոլոլիկաշվիլին էլ իր հերթին կիսվեց տպավորություններով։ Վստահ եմ, որ այս նախաձեռնությունը լրացուցիչ խթանք կհանդիսանա, որպեսզի ոչ միայն տեղացի, այլ նաև օտարերկրյա զբոսաշրջիկներն այցելեն այս վայրը։ Սա կարող է դառնալ Հայաստանի զբոսաշրջային կարևորագույն վայրերից մեկը։ Կարծում եմ նաև, որ Հայաստանը որպես զբոսաշրջային ուղղություն աշխարհով մեկ տարածելու, առավել գրավիչ ու հետաքրքիր դարձնելու համար, այն պետք է ավելի ու ավելի հարստանա նման հուշարձաններով ու վայրերով, քանզի Հայաստանը պատմության ընթացքում եղել է ու միշտ կլինի մի վայր, որտեղ զբոսաշրջիկները կայցելեն նաև կրոնական նկատառումներով։ Համալիրի կառուցման աշխատանքները կտևեն 3 տարի։ Հուշարձանի բացման հանդիսավոր արարողությունը տեղի կունենա 2025 թվականին։ Ծիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։